来，你这你这装哪了？Վերջերս ես տեղին ունեցած Բեյրութի ավգուստան հեղինակավոր միջազգային փառատոնի մասնակցում էր նաև Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը, ինձ որում մասնակցում էր պաշտոնական կարգավիճակով։ Այս անգամ նվագախումբը համերգներով հանդես եկավ ցրասպանության 100-ամյա տարելիցի միջոցառումների շրջանակներում և ոգեկոչեց մեր զոհերի հիշատակը։ Այս արդիվ մենք ակումբը հյուրընկալել է Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարի տեղակալ Արթուր Պողոսյանին և երիտասարդական նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանին։ Նախ ես ուզում եմ ծանոթացնել մեզ ինչ է մի փոքր ծանոթացնել ավգուստյան փառատոնի մասին։ Շնորհակալություն, բարձր հարգելի գործընկերներ, շատ ուրախ եմ, որ այսքան բազմամարդ է և այսպիսի հետաքրքրություն կա մշակութային այս միջոցառման վերաբերյալ, որովհետև իսկապես նշանակալի իրադարձություն է այն իմաստով, որ սա այս միջոցառումը մեր երիտասարդական նվագախմբի մասնակցությունը ավգուստյան միջազգային փառատոնին ցեղասպանության 100-ամյա ուժեղ տարելիցի միջոցառումների շրջանակներում է իրականացվել և երկրորդը մեզ համար շատ ուրախալի այն իմաստով, որ մեր պետական նվագախումբը ինչպես միշտ շատ բարձր կատարողական վարպետության այսպես ցուցադրում է ունեցել։ Ավգուստյան փառատոնը ինդերևս 1994 թվականին ստեղծված միջազգային բավականին հեղինակավոր երաժշտական փառատոն է, որին այս տարիների ընթացքում մոտ 4000 մասնակից է մասնակցել, մասնակից ասելով ես նկատի ունեմ ոչ միայն անհատ կատարողներ, այլ նաև նվագախմբեր, կոլեկտիվներ։ Փառատոնը նաև եվրոպական միջազգային փառատոնների ասոցիացիայի անդամ է և դրանով նա համարվում է բավականին բարձր կարգի փառատոն և հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս տարի այդ փառատոնը նույնպես հերթական անգամ իրականացվում էր և հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ այս տարվա մեր միջազգային բոլոր նախագծերը տեղի են ունենում մեր ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված միջոցառումների շրջանակներում, մենք որոշեցինք, որ երիտասարդական նվագախումբը կարող է լավագույնս ներկայացնել Հայաստան այդ փառատոնին, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ դեռևս անցած ավգուստյան փառատոնին Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը մասնակցել էր պաշտոնական հյուրի և գլխավոր գործընկերի կարգավիճակով։ Այսինքն համարվում էր թիվ 1 նվագախումբը այս փառատոնի։ Այս տարին նույնպես հաշվի առնելով այն հանգամանքը, որ նախ այդ կապերը կան և երկրորդը երիտասարդական մեր նվագախումբը բավական բարձր կատարողական վարպետություն ունի, այս տարին նույնպես ավգուստյան փառատոնի ղեկավարությունը հրավիրել էր մեր կոլեկտիվին այնտեղ նույնպես այդ նույն պատվավոր կարգավիճակով մասնակցելու և ամենակարևորը թույլատրվել էր նաև ցեղասպանության 100-ամյա տարելիցի միջոցառում սահմանել մասնավորապես հենց մեր նվագախմբի ուրեմն մասնակցությունը։ Ասեմ ձեզ, որ աննախադեպ է այն իմաստով, որ մեր երիտասարդական նվագախումբը արտերկրում մշակութային, այսպես ասենք, դիվանագիտության լավագույն կրողներից մեկն է։ Ճիշտ է, մենք այս տարի ցեղասպանության ծրագրերով արտերկրում մոտ 100 նմանատիպ համերգներ և միջոցառումներ ունենք և մեր բոլոր կոլեկտիվները մասնակցելու են ամբողջ աշխարհում նմանատիպ միջոցառումների անմռունկի կրծքանշաններով և տարածելով ցեղասպանությունների դեմ ընդհանրապես պայքարի գաղափարախոսությունը։ Եվ այս առումով սա իսկապես մեզ համար շատ կարևոր է և հաջողություն էր,
որովհետև քաղաքական եւ մշակութային ենթատեքստը թողելով մի կողմ այս ամենի, մեր նվագախումբը այնտեղ բավական բարձր մակարդակով ելույթներ է ունեցել, ունենալով 4 համեր եւ 5-րդն է պարոն Սմբատյանի ղեկավարությամբ։ Նվագախմբի հետ մասնակցել են աշխարհահռչակ երաժիշտներ, ուրեմն համերգներ տալուց եւ արձագանքները, որ մենք ստացել ենք Ավգուստան փառատոնի ղեկավարությունից եւ ընդհանրապես տեղեկատվության միջոցներով, շատ բարձր։ Ես ուզում եմ իսկապես օգտվելով առիթից շնորհակալություն հայտնել Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբին, որովհետեւ համարվելով երիտասարդական երիտասարդական ավյունով, այսպես ասենք, ներկայացնելով մեր մշակույթը, մեր երկիրը արտերկրում, նրանք իրենց կատարողական վարպետությամբ երիտասարդ չեն մնալ, այլ իսկապես բարձր կատարողական վարպետություն ունենք, և դա մեր մշակույթի համար, մեր երաժշտարանի համար իսկապես հպարտություն է։ Ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ երիտասարդական նվագախումբը այս տարվա ընթացքում ևս կունենա բազմաթիվ համերգներ մի շարք երկրներում, արդեն նախնական ուրեմն նախագծեր կան Լեհաստանում, Իսպանիայում, Ֆրանսիայում, և անպայման այս բոլոր միջոցառումները, այս բոլոր կատարումները տեղի ունենալու ցեղասպանության տարելիցի շրջանակներում իրականացվող միջոցառումներով։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել ցեղասպանության միջոցառումների համակարգող հանձնաժողովին, որ ֆինանսավորել է այս ամենը, և վիվասել այնտեղ ընկերությանը, որը մեր լավագույն հովանավորներից է այս ամենը։ Մանրամասները ստեղծագործական առումով, ծրագրի առումով, կարծում եմ նվագախմբի գեղարվեստական ղեկավարը կմանրամասնի, եթե լինի հարցեր։ Շնորհակալություն։ Եվ ընդհանրապես աշխարհը ընկալունակ է մեր ցավին, ձեր տպավորությամբ, համերգներից ինչ տպավորություն եք ստանում։ Կարեմ, բայց ես եմ շատ ուրախ, որ այսօր այստեղ եմ և ունենք մեծ հաջողություն միջազգային բեմում, որովհետև խոսելով փառատոնի մասին, դա խոսքը չի գնում մեկ համերգի մասին, դա ամբողջ շատ բարդ համակարգվող մեխանիզմ է, ինչպես դուք լավ պատկերացնում եք, և ամբողջ փառատոնը նվիրված էր այն ամենին, ինչի մասին որ մենք դեռ խոսում ենք, և այն ասելիքը, որ այս տարի մենք ունենք, կարողացանք շատ շատ ճիշտ մատուցել, շատ ճիշտ ասել և ճիշտ հնչեցնել այդ տենչը, որը մենք ունենք այս տարի։ Եվ խոսելով նվագախմբի հաջողության մասին, խոսելով փառատոնի մեծության մասին, դա իհարկե պետք է ասեմ այն արտիստների մասին, որոնց հետ որ մենք աշխատեցինք, որովհետև շատ են այսօրվա աշխարհում փառատոններ, արտիստներ, որոնք միշտ ասում են, որ իրենք աշխարհը հրճակ են, հայտնի են, լավն են, բայց այն արտիստները, որոնք որ աշխատեցին նվագախմբի հետ, իրոք այսօր ամենահայտնին են, ամենամեծ պանջակում ունեցողն են և ամենահաջողակն։ Դա նույնպես վկայ է այն բանի մասին, որ այն փառատոնը, որը ընկալեց, որը մեզ լսեց և որը համաձայնվեց մեզ հաճույքով և որը սատարեց նվագախմբին, մեր ասելիքը հասնել միջազգային բեմում այն արտիստներն էին, որոնք Արաբելա Շտայնբախեր, Խաթի Բունյատիշվիլի և Սերգեյ Կրիլովը, և ունեցանք նույնպես 2 օպերա համերգ, համերգային կատարում, Բերինի Նորմա, ինչ արդեն խոսում եմ միջազգային որակական բարձր չափանիշների դեմ մասին։ Ես նույնպես շատ շնորհակալ եմ, որովհետև այսօր աշխարհում իրոք կան շատ լավ մտքեր, կան շատ փառատոններ, շատ բարձր գնահատում արվեստը ընդհանրապես այսօր աշխարհում, բայց եթե չլինեն լավ ընկերներ, մարդիկ, որոնք հասկանում են ինչի համար է արվում գործը և ինչ նպատակով է ինչ-որ բան այսօր ընդհանրապես դե արվում, չէ լինի արդյունք, և ես շատ շնորհակալ եմ մշակույթի նախարարությանը, ոչ միայն այս պրոյեկտով, ընդհանրապես շատ շնորհակալ եմ, որովհետև միշտ մեր կողքին են, և հիվասել ընկերությանը, որովհետև խոսում ենք ոչ միայն այն մարդկանց մասին, այն կարուսների մասին, որոնք որ հասկանում են, որ արվեստը շատ կարևոր է, այլ նաև լավագույն բարեկամներն են, որոնք և նաև որ սատարում են այն
ամենի մեջ ինչը որ նվագախումբը ներկայացնում է։ Կուզեմ նաև նշել, որ Ալբուստան փառատոնը մեծագույն փառատոնն է այդ տարածաշրջանում, որովհետև ինչպես մենք բոլորը շատ լավ գիտենք, շատ բարդ թույտներով տարածաշրջան է, բայց պատկերացրեք, որ այն արտիստների հոսքը, որը այսքան տարվա մեջ դուք կարող եք տեսնել Ալբուստանի, հա, պաշտոնական կայքում, վկայում այն բանի մասին, որ մի միջազգային ասպարեզում իրոք շատ լուրջ տեղ զբաղեցնող փառատոն է, և ես կարծում եմ, որ մենք եթե այսօր ունենք Հայաստանի նվագախումբ, որը արտիստիկ կյանքում եկե շատ մեծ հաջողություն է ստանալ հրավեր շատ լուրջ տեղից, բայց կարծում եմ դուք հիմա կհամաձայնեք, որ եթե հրավերը գալիս է երկրորդ անգամ, ապա դուք հասկանում եք, որ առաջինը իրոք հաջողակ էր, և այսօր մենք Հայաստանում ենք, վերադարձել ենք և ունենք հրավեր նաև 2016 թվին, ինչը խոսում է, որ այսօր Հայաստանում մենք ունենք նվագախում, որը իրոք իր բոլոր պրոֆեսիոնալ առումներով և աշխատելաոճով պատրաստ է և արդեն ապացույցը կա դրա, որ միջազգային ստանդարտների նվագախումբ է, դա ևս ես կարծում եմ, որ մեր մշակույթի մեծ ձեռբերումն է։ Պարոն Սմբացյան, երաժիշտները հանդես են եկել անմորուք կրծքանշանով ցեղասպանությունը խորհրդանշող, դա ինչպես էր ընկալվում երաժշտական աշխարհում, նաև հանդիսատեսի կողմից? Ընկալվում էր շատ լավ, և ընկալվում էր ոչ միայն լավ, որ մենք կարողացանք դա ինչ-որ խնդրել մարդկանց, այլ մենք ուղղակի, ես ինչպես ասացի, մեր ասելիքը այս տարի պարզ է, հայերի ասելիքը այս տարի, 2015 թվականը մեր ասելիքը շատ պարզ է, և այն մարդիկ, որոնք առնչվել են նվագախմբի հետ, ընդհանրապես հայերի հետ աշխարհում հասկանում են, թե ինչքան կարևոր է մեր համար ընդհանրապես այս տարի, ոչ միայն այն ամեն ինչ, որ պետք կարելի միջև ապրել 24-ը, և ես հպարտ եմ, որ ոչ միայն նվագախումբը ներկայացրեց այդ անմորուկը բեմում, այլ նաև մենակատարները և գեղարվեստական ղեկավարը փառատոնի Ջանլուկա Մարչյանն բոլոր համերգները ղեկավարեց, բոլոր համերգները ղեկավարեց անմորուկը կրծքանշանը կոստյումի վրա, ինչը արդեն դեռ խոսում է այն բանի մասին, որ մարդիկ հասկանում են և մարդիկ պատրաստ են դա նույնպես ասել աշխարհին։ Նա նաև խոսել է, չէ՞, խոսքի ասել։ Այո, նաև խոսել է, շատ բան է արվել, բայց քանի որ այն ինչ որ մենք ուզում ենք ցույց տանք ասել, մարդիկ քանի որ շատ ադեկվատ են ընկալում, շատ ադեկվատ են ընդունում, ադեկվատ են փոխանցում, դա ես կարծում եմ, որ նույնպես մեծ հաղթանակ է։ Ես ուզում եմ մի բան ավելացնել ձեր թույլտվությամբ, ցանկացած միջոցառում, առավել ևս միջազգային ասպարեզի, լուրջ նախապատրաստական աշխատանք է իրենից ներկայացնում, և մի քանի բաղադրիչներ են հարկավոր, որպեսզի միջոցառումը հաջողություն ունենա, մասնավորապես Ալբուստանի մասին, եթե խոսելու լինենք, բնականաբար հարկավոր էր ունենալ նմանատիպ մի նվագախումբ այսպիսի կատարողական վարպետությամբ, պետք էր ունենալ այնպիսի նվագախումբ, որ արդեն իրավունք ունի երկրորդ անգամ պաշտոնական գործընկեր հանդիսանալ, պաշտոնական նվագախումբ հայտարարվել այդպիսի միջազգային փառատոնում, և բնականաբար որոշակի քաղաքական և դիվանագիտական աշխատանք, որպիսի այսպես ասած անմորուկներով ելույթը ճիշտ ընկալվի, և ինչու՞ չէ նաև անմորուկներով այս համերգին միանան նաև ոչ հայ մեր գործընկերներով։ Ուզում եմ ասել, այս ամենը պետք է համալիր նաև, սա համալիր գործընթաց է, որը կարծում եմ այս պայմանությամբ մենք հաջողությամբ ենք իրականացրել։ Ձեր հարցը։ Փառատոնին այս տարի մոտ 300 մասնակից է եղել, մասնակից ասելով ես ուզում եմ կրկնել, որ դրանք և նվագախմբեր են, և անհատ կատարողն են, երկրների քանակը հիմա չեմ կարող ասել, մոտ 32 երկիր, եթե չեմ սխալվում, և պարտադիր չէ, Ալբուստանին չեն մասնակցում, պարտադիր պայման չի, որ միայն երիտասարդական նվագախմբերը մասնակցեն, բավական բարձր պրոֆեսիոնալիզմ ունեցող և նույնիսկ թիվ 1 նվագախմբերը համարվող երկրներ են այնտեղ մասնակցում, և այս առումով մեր երիտասարդական նվագախմբի ներկայությունը և այն